այդքան մարդու կյանքը ապրողը ոնց կլինի։ Այդքան մարդու կյանք եմ ապրել։ Ոնց կլինի։ Հա, շատ բան եք տեսել կյանքում։ Այսպիսին կլինի, ինչպիսին հիմի ես կամ։ Բազմափորձ, շատ ապրած, շատ տեսած։ Շատ տեսած, շատ ապրած, շատ զգացած։ Եվ լավը, և վատը։ Այո, այո։ Սկզբից ես եղել եմ միայն, որ ինստիտուտից եկել եմ կոմիկ դերերի, խարակտեր դերերի դերասանուհի, բայց շնորհիվ Սոկրատ Աքմակչյանի ու Շահվերդյանի դարձել եմ բազմաժանր դերերի դերասանուհի։ Իմ առաջին դրամատիկ դերն էլ եղել է Շուշանը Պեպոյում։ Տապալված դեր չեմ ունեցել։ Բոլոր դերերս էլ հավասար սիրում եմ ու չեմ մոռանում։ Բա ոնց էիք անգիրանում այդպես լավ։ Հենց այդ է, իմ հիշողության պատճառով նաև թատրոնի շտապ օգնությունն էի։ Ով հիվանդանում էր կամ մի պատճառով ներկայացումը չէր խաղում, ռեժիսորն ինձ էր տեսնում, թե պետք է անպայման խաղաս։ Մի հատ կարդում էի, արդեն գիտեի, հրաշալի հիշողություն ունեի։ Բոլորի դերը, ու չեմ ասել իմ դերը չի։ Մի անգամ ախայ ծնողներ ներկայացումը նայում էին, Միրոն ջան, Միրոն Ջուլհակյանի ներկայացումներ, երիտասարդ ռեժիսոր էր, հիմա ինքը չկա։ Եվ այդ ներկայացումը նայել են, հետո չեն ընդունել, որովհետև լավ չի եղել։ Ոչ թե ռեժիսորն է վատ բեմադրել, այլ գլխավոր դերակատարը հաջող չի եղել։ Եվ թույլ չեն տվել առաջին ներկայացումը խաղան, պրեմիերան, որովհետև տոմսերն էլ վաճառված ա եղել։ Դրա համար ռեժիսորն ասել է, ունենք երկրորդ դերակատարը, նա կարող է խաղալ։ Նշանակել են առավոտյան ժամը 11-ի ներկայացում, որ պիտի է խաղանք։ Ես էլ տանն էի։ Մեկ էլ 11 անց կես Շահվերդյանը զանգում է ինձ, թե բա պետք է վաղը պրեմիերա խաղաս։ Բա ոնց պիտի խաղամ ես, դեռ գաղափար չունեմ, պատրաստ չեմ ես, նույնիսկ ներկայացումը չեկա նայեմ, ասի, ես չեմ կարող։ Ես գիտեմ, որ կարող ես, պետք է անպայման վաղը խաղաս ներկայացումը։ Դերը ուղարկեց։ Ամբողջ գիշեր ես պարապեցի այն դերը, մի տետր լիքը դեր, դե գլխավոր դերակատարն ա։ Ամբողջ գիշեր պարապեցի, առավոտյան գնացի, ներկայացումը խաղացի, ընդունեցին, շնորհավորեցին և թույլ տվեցին, որ պրեմիերան խաղանք արդեն առաջին ներկայացումը։ Երեկոյան էլ գնացել եմ, պրեմիերան եմ խաղացել, հանդիսատես շատ լավ ընդունեց, ես դերս մեծացրել եմ, իմպրովիզացիա եմ արել։ Դերը, որը ստանում եմ, ես հետաքրքրվում եմ այդ դերի կերպարի մասին, ինչպիսի ընտանիքում, ինչ միջավայրում է մեծացել։ Այդպիսի բաները միաձուլվում են ինձ հետ և ծնվում է նոր կերպարը։ Բաբկեն Ներսիսյանը եկել էր մեզ մոտ, Պեպո էր խաղում։ Ասեց, ով ա Շուշանը, մայրը էլի իրա։ Ինձ ցույց տվեցին, այն ժամանակ ես նիհար ավելի շատ ջահել էի երևում, քան կայի։ Ասեց, բա էս սա երեխա ա, սա ինձ ոնց մայր կլինի, առանձին էլ ես Պեպոյի համար մեծ եմ։ Սոկրատ Աքմակչյանն ասեց, որ նա կարողանում ա փոխվել, մի կան հանգստանա։ Գրիմ անելուց մոտը նստեցի, գրիմներս անում էի, բան հագնվեցի, զգում էի, որ ինքը լավ ա զգում, բայց չուզեց կիրովական խաղալ, չվստահեց։ Գնացինք Դիլիջան խաղացինք, այնտեղ հավանեց, եկանք Կիրովական։ Կիրովականում խաղացինք Պեպոն։ Այդպիսի տեսարան կա, որ իրեն բանտ են տանում, բռնում են Պեպոյին, չէ՞։ Այդ տեսարանը բեմում էր երկրորդ հարկ ա սարքած, աստիճաններով պետք է բարձրանամ, իրեն ճանապարհեմ։ Մեկ էլ այդ մոմենտին ես իմպրովիզացիա արի, ոչ թե ոտքով բարձրացա, այլ չոքեչոք լացլելով բարձրացա վերև, նախավերջի աստիճանների վրա կանգնեցի, ինքը շուռ եկավ, տեսավ, որ չոքեչոք ոնց եմ գնում, բարձրացրեց, դրեց, կանգնեցրեց մոտը, փաթաթվեց, ասեց. «Լավ իս, լավ իս, դեդի ջան, կենաց վալե, դեդի ջան, լավ իս»։ Այդպես հանդիսատեսը դե չգիտեր, որ այդ տեքստը կա, թե չկա, ասեց ինքը, որ ես հանգստանամ։ Ու ինքը հեռուստացույցով իրան բարձր կարծիքն ա հայտնել իմ դերակատարման մասին։ Այդպես եղել է նաև «Աշխարհն այո շուռ է եկել» ներկայացումը, Գուրգեն Ջանիբեկյանն էր եկել, Մարգար էր խաղում, մեկ էլ նա էլի հավանել էր, հեռուստացույցով իրեն բարձր կարծիքներ ասեց իմ մասին։ Ուր էլ շատ եմ ես շրջագայել, 3 անգամ եղել եմ Ֆրանսիայում, 3 քույր ներկայացումով Ֆրանսիայում, Պորտուգալիայում, Ժնևում, մի անգամ Լատվիայում, այդպես։ Հետո միշտ շրջել եմ Վրաստանում, Ռուսաստանում, Մոսկվայում, Ալտայի երկրամասում, Բաքվում առաջ հարաբերությունը լավ էր, գնում էինք Բաքու հյուրախաղերի ներկայացումներով, որտեղից էլ վերադարձել եմ լավ ռեցենզիաներով, թերթերում գրված իմ դերակատարումների մասին։ Ներեցեք, որ ես անհամեստություն եմ անում, դե ստիպված եմ, որ ասեմ։ Իրավունք ունեք, տիկին Ռոզա։ Այդպես էլ ես եկա գյուղ, գնացի Երևան, գործերս տվեցի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը, ՍՍՌՄ ժողովրդական արտիստ Վաղաշ Վաղաշյանի կուրսը։ Այնտեղ էլ վերջացրի։ Դիպլոմային ներկայացումից հետո, որ վերջացնում ենք, գալիս են ռեժիսորները, նայում են, թե որ դերասանն է իրենց պետքը, որ վերցնեն իրենց մոտ։ Վավիկ Վարդանյանը եւ Վաղաշ Վաղաշյանը ժպիտով իրենց լավ տրամադրությամբ եկան, ասին, քեզ լավ լուր ունենք հաղորդելու։ Բա ինչա, քեզ այստեղ երկու թատրոնի ռեժիսորները ուզում են, Սունդուկյանն ու դրամատիկական թատրոնը։ Ես էլ հիմարի նման փոխանակ ուրախանամ, հրաժարվեցի, մտածեցի այդ մոմենտին, որ հանրակացանից հանեն, որտեղ կապրեմ։ Ես որպես լավ սովորող թոշակ էի ստանում, թոշակով էի ապրում։ Էլ չմտածեցի, որ աշխատավարձս բարձր կլինի։ Հրաժարվեցի, որ շատ եմ փոշմանել։ Վաղաշ Բագդանիչը ասեց. «Ռոզա ջան, թատրոնը ինստիտուտ չէ, թատրոններում լինում են ապաշնորհ դերասաններ, որ իրենց ճարպկությամբ վերև են մագլցում։ Դու շատ շնորհալի ես, շատ խելոք ես, խեղճ ես, քեզ շատ կօգտագործեն, բայց ստվերում կպահեն»։ Եվ այդպես էլ եղել է։ Իմ կոչումները ես շատ ուշ եմ ստացել։ Չնայած Արաքում չեն անտեսել, Մովսես Խորենացի մրցանակ եմ ստացել, մեդալներ եմ շատ ստացել, ոսկի մեդալներ, բաներ դրա փոխարեն, բայց կոչումներս ուշ եմ ստացել ու միշտ հիշել եմ այդ իրենց ասած խոսքերը։ Մհեր Մկրտչյանը ձեր համակուրսեցին էր, չէ՞։ Ֆրունզիկ Մկրտչյանը ինձ հետ ա սովորել ինստիտուտում։ Հա, հենց այդ ա, որ եթե ես ժամանակին ասեի համաձայն եմ Երևանում մնալու, հանրակացարանն ա պատճառը, բան, որ մնալու տեղ ունենամ, ինձ կթողեին որ մնամ, ես չեմ ֆայմել որ ասեմ, որտեղ Ֆրունզիկը եւ հանրակացարանում էր ապրում, եւ Սունդուկյանում աշխատում էր, ինձ էլ կպահեին, իսկ ես հիմարաբար հրաժարվեցի։ Ինչի համար եք կյանքում փոշմանում։ Միայն հենց դրա համար, որ չեմ մնացել մայրաքաղաքում։ Ուրիշ բանից չեմ, այնց բաներ չի եղել, չեմ փոշմանել, այդպիսի բան չի եղել։ Մասնակցում էի գյուղում արդեն ինքնագործ խմբերին, դե պարապ էի, շատ էի փոշմանել, բայց ուշ էր։ Գնում էինք գյուղերը, խաղում էինք դրա համար։ Մեկ էլ Կիրովական էր կոչում են ժամանակ, Կիրովականից Սոկրատ, արվեստի վաստակավոր գործիչ Սոկրատ Ակմակչյանը իրան թատրոնով եկել էր հյուրախաղերի Շամշադին։ Մենք ունեինք ցերեկային ներկայացում Նամուսը, եւ ես զբաղված էի։ Նա նայեց ինձ ցերեկային ներկայացումը եւ ինձ հրավիրեց Կիրովականի թատրոն։ Եւ չեմ փոշմանել, որ եկել եմ, որովհետեւ գյուղում ինչ պետք է անեի։ Այդպես եկել եմ շնորհիվ Սոկրատ Ակմակչյանի եւ Շահվերդյանի ստացել եմ շատ բազմաժանր դերեր, գլխավոր եւ կենտրոնական 170 դեր եմ խաղացել։